կատարել եք վահանաձև գեղձի սոնոգրաֆիա եւ խնդիր կա, 3000 դրամ մուծելուց հետո դուք անպայման գնում եք բժշկի մոտ խորհրդատվության եւ նշանակվում է նաեւ հորմոնները, ՏՏԳ-ն, Տ4-ը, բոլոր հորմոնները, որպեսզի տեսնեն ինչպիսին է հորմոնների վիճակը։ Եթե ցածր է լինում, ապա բժիշկը նշանակում է հորմոն, որը բերում է նորմայի, որպեսզի ձեր վահանաձև գեղձը նորմալ աշխատի, բայց, սիրելիներս, այդ ժամանակ չի պարզվում պատճառը որն է այդ խնդրի, որովհետև եթե հորմոնը նշանակվի, միևնույն է, դուք պատճառը չեք վերացնում։ Պատճառը որովայնի խռոչի, իհարկե, լյարդի եւ ենթաստամոքսային գեղձի ֆունկցիայի մեջ է, որը եթե ճարպակալված է կամ դիֆուզ փոփոխված, ապա ձեր խնդիրը չի կարող նորմալ լուծվել։ Վահանաձև գեղձը չի կարող նորմալ աշխատել։ Դրա համար, սիրելիներս, անպայման պետք է կատարեք սոնոգրաֆիա եւ եթե տեսնում եք լյարդի վիճակը դիֆուզ փոփոխված է, այդ դեպքում տալիս եք լյարդի հորմոնների անալիզը, որպեսզի ձեր վիճակը կարգավորվի։ Սիրելիներս, ունեք խնդիր, կատարեք սոնոգրաֆիա որովայնի, ընդամենը 3000 դրամ մուծելով դուք արդեն տեսնում եք ձեր վիճակը, որովհետև ժողովրդական բժշկությունը բուժում չի կարող իրականացնել, դա իրականացնում է միայն բժիշկը։ Ունեք նման խնդիր, ուրեմն զանգահարեք 010 500 560։